Հարգելի մարտունեցիներ, Մարտունի քաղաքի 193-րդ տարեդարձին նվիրված տոնակատարության հանդիսավոր բացման և շնորհավորական խոսքը տրվում է Մարտունի քաղաքի համայնքապետ պարոն Արմեն Ավետիսյանին։ Շնորհակալություն մեծարգու վարչապետ, պարոն վարչապետ, հարգելի հյուրեր, սիրելի մարտունեցիներ, ես բոլորիս շնորհավորում եմ Մարտունու տոնի կապակցությամբ 193-րդ տարեդարձին։ Ես ուզում եմ իմ խոսքը ըղել բոլոր մարտունեցիներին, այն բանի համար, որ Մարտունին 1828 թվականից հետո մեր պապերը հիմնադրել են մեր Մարտունու առաջին բնակավայրը, առաջին տունը։ Այդ օրվանից սկսած Մարտունին օր-օրի շենացել է, օր-օրի զարգացել է, օր-օրի բարելավել է։ Ես կուզենայի տարբերություն մյուս համայնքների ժողովրդի հպարտ կարող եմ ասել, որ Մարտունեցին սիրում է իր հողը ջուրը, կարճած է իր հողը ջրին։ Մենք չունենք արդագաղթողներ, մենք որոշ ժամանակ առ ժամանակ ունենք արդագնա աշխատանքին մեկնողներ, որոնք հետ են վերադառնում իր արմատներին ու շենացնում ու զարգացնում են իրենց Մարտունը։ Ես կուզենայի նաև անդրադառնալ վերջերս կատարված իրադարձություններին, որոնք կատարվեցին Հայաստանի Հանրապետությունում։ Մարտունեցին հպարտ պին կանգնեց փոփոխության ու ճշտի կողքին։ Ես նաև կավելացնեի, որ մեր Մարտունեցիները բոլորը գիտեն, որ Մարտունեցին 2016 թվականի նոյեմբերին Հանրապետական կուսակցությունը ասեց ոչ, ու դրանից հետո սկսվեց Մարտունիում վերածումը կոռուպցիային ու ժողովրդավարությունը, անել այնպես, որ օրենքը իշխի ժողովրդին, ոչ թե ինչ-որ անհատներ օրենքին, և մեզ մոտ դա ստացվեց։ Մի տեսակ մենակ էին, բայց շնորհակալություն այսօրվա մեր վարչապետին, որ ամբողջ Հանրապետությունում կրկնվեց նույնը։ Կարճ եմ ասում, որ արդեն օրենքն է, որ իշխում է ժողովրդին, ոչ թե ժողովրդ օրենքին։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել վարչապետին, մեր ներկա հյուրերին, որոնք այսօր մեր ուրախությունը եկել են կիսելու, մեր կողքին են, ու շարունակական ես համոզված եմ, որ Մարտունեցին լինելու է ներկայիս իշխանության, ներկայիս արդար կառավարության, ու ինչքանով որ կարողանում ենք, պարտավորված ենք, որ կանգնենք, որպեսզի վաղվա հզոր Հայաստանը տեսնենք։ Օր-օրի զարգանալու է Մարտունին, ես կրկին ու կրկին անգամ շնորհավորում եմ Մարտունեցին։ Շնորհակալություն ներկա գտնողներին, բոլորին շնորհակալություն։